269 բնակարան եւ անհատական բնակելի տուն հանրապետական հանձնաժողովը գույքագրել է Լորդու եւ Տավուշի մարզերում հեղեղումներից տուժած ֆիզիկական անձանց կրած վնասները։ Փոխհատուցում ստանալու դիմումները պետք է ներկայացնել մարզպետարաններ հուլիսի 15-ից մինչեւ սեպտեմբերի 30-ը։ Դիմումների ընդունման համապատասխան կետեր կտեղակայենք նաեւ համայնքներում, հնարավոր հասանելի վայրերում, որպեսզի հեշտացված կարգով այդ դիմումները ընդունվեն։ Գործընթացը դյուրինացնելու համար պարզեցվել է նաեւ դիմումների ընդունման ընթացակարգը։ Պետք է ներկայացվի դիմում անազգանուն, անձահաստատող փաստաթուղթ, հաշվարման վայրի վերաբերյալ տվյալներ, սեփականության իրավունքը հավաստող տվյալներ եւ նախընտրելի բանկի վերաբերյալ տվյալներ, որի ցանկը կներկայացվի ու հասանելի կլինի քաղաքացիներին։ Լորդու եւ Տավուշի մարզերում աղետից տուժած անձանց կառավարության ընդունած կարգով կփոխհատուցվի բազմաբնակարան շենքի բնակարանին կամ անհատական բնակելի տանն ու կենցաղային առաջնային գույքին պատճառված վնասը։ Փոխհատուցում ստանալու են սեփականության իրավունք ունեցող անձինք, այսինքն այն իրավատերերը, որոնք անշարժ գույքը ձեռք են բերել ցանկացած օրինական եղանակով։ Արփինե Սարգսյանի խոսքով փոխհատուցման գործընթացում բարդ վարչարարություն չի իրականացվի, օրինակ չի պահանջվի կադաստրի կոմիտեում իրավունքի գրանցման առկայություն։ Բավարար է, որ մեր քաղաքացիները ներկայացնեն հիմնավոր իրավական տեղեկատվություն առ այն, որ իրենք օրինական կարգով ձեռք են բերել այս անշարժ գույքը։ Օրինակները կարող են լինել տարբեր, կարող է դատական ակտով հաստատված լինի անձի սեփականության իրավունքը, բայց դեռ անձը հաստրած չլինի կադաստրի կոմիտեում գրանցել իր իրավունքը։ Կարող է ընդունած լինի գույքը որպես ժառանգություն, ժառանգության վկայագիրը ևս լինի, բայց կրկին դեռևս պետական գրանցում իրականացված չլինի։ Փլուզված կամ վերականգնման ոչ ենթակա երկու անհատական բնակելի տուն եւ 16 բնակարան կփոխհատուցվեն բնակարանի գնման վկայագրով։ Վերանորոգման ենթակատաններն ու բնակարանները կփոխհատուցվեն գոտիավորման մեխանիզմով։ Առավել շատ ուժածները առաջին հերթին Լոռու մարզի Ալավերդի համայնքի մեր քաղաքացիներն են եւ Տավուշի մարզի Նոեմբերյան համայնքի այրում բնակավայրի մեր քաղաքացիներն են, որոնց դեպքում ազդագիր ճանաչված, այսինքն հեղեղումների արդյունքում հեղեղված մաս ունեցող բնակելի տարածքի 1 քառակուսի մետրի հաշվարկով կտրամադրվի 60,000 ՀՀ դրամի չափով փոխհատուցում։ Իսկ մյուս բնակավայրերի դեպքում 1 քառակուսի մետրի հաշվարկով կտրամադրվի 40,000 ՀՀ դրամի չափով հատուցում։ Կենցաղային առաջնային գույքին պատճառված վնասի դեպքում առաջին գոտ ուտուժածները կստանան հավելյալ 1.200.000 դրամ, առավել քիչ ուտուժած բնակավայրերում 800.000 դրամ։ Սկզբունքային է եղել այն, որ հաշվարկները կատարվեն ողջամտորեն, որպեսզի մեր քաղաքացիները իրականում կարողանան բարեկարգել իրենց բնակելի տարածքները, ընդ որում շատ ու շատ դեպքերում մեր առաջնային զգացողությունը գնահատականն այն է, որ այս փոխհատուցումներից հետո մենք ունենանք շատ ավելի բարեկարգ վիճակում գտնվող մեր քաղաքացիների բնակելի տարածքները, քան մինչև անգամ աղետներ։ Դիմումները կհաստատվեն կամ կմերժվեն 10-օրյա ժամկետում, փոխհատուցումները կտրամադրվեն անկանխ եղանակով։ Բրիր Մկրչյան, Լուրեր։